Թալիշի վերակառուցման որոշումից ամիս նրանց աշխատանքների մի կարևոր փուլ է հաղթահարվել արվածի եւ անելիքների մասին պատասխանատուները զեկուցել են հերթական այցով Թալիշ ժամանած Արցախի նախագահին։ Ենթակառուցվածքների վերականգնումը առաջնահերթ խնդիր էր, ավարտել են սպասվածից կարճ ժամկետներում։ Այս փուլում բոլոր անհրաժեշտ աշխատանքները ենթակառուցվածքների մասով ավարտված են, այս փուլի համար անհրաժեշտ աշխատանքները մասնավորապես լրիվության վերականգնված բյուջեին ցանցը եւ տեղադրված ալարացիչ հաղորդակ, նույնպես տեղադրված լարացուցիչ հաղորդակ հեռուստաեռ արձակման նպատակով, էներգետիկ բնագավառում ուրեմն փողոցային լուսավորության մասով կատարվել են աշխատանքներ եւ անհրաժեշտ քանակի լուսատուներ են տեղադրվել փողոցային լուսավորությունը ապահովելու համար։ Հիմնական անելիքը շինարարներին է մնում, գլխավոր շինհրապարակը գյուղի կենտրոնական հատվածն է, այստեղ է տեղակայվելու հասարակական նշանակության շինությունների հիմնական մասը։ Հանդիսությունների տունն ու համայնքային կենտրոնը արդեն գրեթե պատրաստ են, շինարարության պատասխանատուները նախագահից հրահանգ ստացան սկսել մյուս շենքերի կառուցումը։ Տրվեց հանրական սկսել նաև դպրոցի շենքի ու մանկապարտեզի կառուցման աշխատանքները։ Կառույցի նախագծան նախաշվում փաստաթղթերը եւս պատրաստ են եւ մոտ ժամանակներից մենք կսկսենք արդեն նաև դպրոցի եւ մանկապարտեզի կառուցման աշխատանքները։ 93-ամյա Յաշա պապիկի ցանկությունն է օր առաջ վերականգնված տեսնել Թալիշը, իր տունն էլ ապրիլյան պատերազմի օրերին հրետակոծվել ավերվել է։ Եթե նորակ են, առաջ եկ որ ես։ Ունեմ իմ բոլոր երեխեքս, տղեքս, թոռներս, փեսաներս, աղջիկ թոռներս, լրիվ զին ծառայող է։ Բնակելի տների վերականգնումը հասարակական շինությունների կառուցումից հետո է սկսվելու, Թալիշի վերակառուցման ծրագրի իրականացումը Արցախի նախագահի անմիջական հսկողության տակ է։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական